երբ հայրենիքին վտանգ է սպառնում ոստիկանը զինվորը։ Սա հերթական անգամ ապացուցվեց 2020 թվականին սանձազերծված պատերազմում։ Ոստիկանության բազմաթիվ ծառայողներ մեկնեցին Արցախ, շատերն ընկան հանուն հայրենիքի, նրանցից մեկն էր ոստիկանության մայոր Արմեն Գրիգորյանը։ Ծնունդով Գյումրիից էր, ոստիկանությունում ծառայությունը սկսել էր 2000 թվականին։ Ծառայել էր պետական պահպանության գլխավոր վարչությունում, տարածքային ստորաբաժանումներում, ոստիկանության Շիրակի մարզային վարչության շտաբում։ Շատ պայծառ մարդ էր ինքը։ Բավական էր մի միջավայր մտնել ու միանգամից այդ միջավայրի դրամատրությունը փոխվեր։ Այդ 7 տարվա ընթացքում մենք նույն աշխատասենյակում ենք աշխատել ու հիշում եմ, որ ինքը միշտ ասում էր «Արման, 7 տարի մենք աշխատել ենք իրար այդ նույն աշխատասենյակում, որևէ տարաձայնություն, ինչ-որ խնդիր չի եղել»։ Ուրեմն այդ մի բան նշանակում է, էլի։ Ուրեմն մենք լավ ընկերներ ենք։ 1988-ի ավերիչ երկրաշարժից հետո ընտանիքով տեղափոխվել էին Ռուսաստան։ Տարիներ անց վերադարձավ հայրենիք ու մեկնեց Հադրութ պարտադիր զինվորական ծառայության։ Արմեն Գրիգորյանին շուրջ 20 տարի ճանաչում եմ։ Շատ բարկեշտ, խելացի, բանիմաց, ընկերասեր, լավ ամուսին, լավ հայր, լավ հայ։ Արմենի մասին կարելի է ժամերով խոսել։ Այդ դեպքը բոլորիս շատ մեծ ցավ պատճառեց։ Զորացրվելուց հետո ծառայության անցավ ոստիկանությունում, ապահովում էր բանկերից մեկի անվտանգությունը, և հենց այդտեղ էլ սիրահարվեց աշխատակցուհիներից մեկին՝ Մարիին։ Ընտանիք կազմեցին, ունեցան երկու զավակ՝ Արամն ու Ռոզին։ Ինքը ընդ էր Ռուսաստանում կարատե էր սպառել։ Շատ լավ թերապևտ էր կարատեին։ Այն ժամանակ դեռ Գյումրին ինչպես ոնց ասեմ, ես շատ բան չկար էլի քաղաքում զբաղվելու, ես բաներ չկային, ինքը սկսեց կարատե պարաբել։ Նախ ինքը պարաբեց իր համար էլի, վերակազմելու համար, ու հետո էլ շատ գեղեցիկ մի դրվագ եմ հիշում թաղի երեխեքի համար, թաղի երեխեքը ցանկություն հայտնեցին, ես հարմարություն բան էլ չկային, ապես զալի տիպի բան հարմարծրեց, անվճար, անշահախնդի երեխեքի սկսեց պարաբել։ Ինչեմ ինքը հիշեն երեխեքը, հասուն մարդիկ են, բայց շատ մեծ դեր խաղաց էլ այդ վաղ իրանց կյանքում, իսկ մենակ իրա համար չէր, ինքը նաև հասարակության համար էր։ Պատերազմը սկսվելուն պես Արմեն Գրիգորյանը անցավ մարտական պատրաստություն ու մեկնեց Արցախ, երբ Շուշի էր հասել, զանգել էր կնոջը։ Ժամը 10-ն էր, որ զանգեց, ասեց, թե բանը, անպայման եկեղեցի բան կնես, մոմ կվառես, սիրո Արմեն, խնդիր չկա, Արամին տղայիս պարապմունքի դիտանի, սա հենց տարար կմտնես 58-ի եկեղեցին է նշեց էլի, ասեց, կիշտ աս, մոմ կվառես։ Հոկտեմբերի 4-ին ժամը 4-ի սահմաններում Մարին գնաց եկեղեցի, կատարեց ամուսնու խնդրանքը, սակայն հենց նույն պահին Արմեն Գրիգորյանը արկի պայթյունից զոհվեց։ Գնացի հասա, մամա վառեցի, դուրս եկա, 4-ն էր արդեն, 4-5 էր, զանգեց ու էլ չէր պատասխանում։ Ոստիկանության մայոր Արմեն Գրիգորյանը հետմահու պարգևատրվեց մարտական զորակցություն մեդալով, իսկ Արմեն Գրիգորյան անուն ազգանունը հավերժ գրվեց հանուն հայրենիքի իրենց կյանքը տված հայորդիների շարքում։